Այսօր մամուլը տեղեկություններ էր հրապարակել այն մասին, որ իբրև թե մի քանի օր առաջ Սևանում այսպես ասած գողական շրջանակների հետ կապված խնդիրներ են եղել, եւ այդ հանդիպման ժամանակ իբրև խոսքը վերաբերել է Մանվել Գրիգորյանի հայտնի ձերբակալությանը, դրան հաջորդող իրադարձություններին, որից հետո իբրև այդ թեժ խոսակցությունը վերջացել է այդ ամենը ծեծ կրտուքով, իրականում եղել է նման բան թե ոչ, եւ առհասարակ ինչպես եք վերաբերում այդ խոսակցություններին? Նախացել Սևան եղել եմ օգոստոս անցին, Երկրորդը ընդհանրապես դաժե որևէ մի սովորական անձնավորության հետ դաժե նման, ոչ հիմա, ոչ հեղաշրջումից առաջ, ոչ հետո, ասենք տհաճ խոսակցություն երբևիցե որևիցե մեկի հետ չի եղել։ Այս լրատվամիջոցները, որ գրում են, պրոստե ես կասեի, որ լրի վաշնոր ձևի մեկնաբանությունով իրանք իրանց որոշում են, ինչ որ մեկը, թե նախանձից, թե կեղտից, թե վնուշկեքից, անպայման ուզում ա, որ իմ հետ կապած ինչ որ մի վատ բան կամ մի տհաճ բան անակնկալ մատուցի, բայց դա չի ստացվի։ Բայց ուրեմն ես կարդացի, իհարկե քյուզեցա բանի տեղ դնեմ, քանի որ սաղ տեղերը արհամարեցի այդ բաները, քանի որ սաղ տեղերը սաղ սայթերով նայեցի, դրա համար որոշեցի, որ պարզ ասեմ, ուրեմն ես ոչ մի բանից ոչ վախենում եմ, ոչ քաշվում եմ, ուրեմն ինչքան ես երկրում լավ տղեր կան, թե ոնց եք ասում, ձեր լեզվով ասած, իմ լեզվով էլ նույնը, գողական աշխարհն էլ բոլորը ինձ հարազատներ են, որտեղ գողական աշխարհի հետ հարազատ լինելու համար պետք է կյանք ապրես, ասեմ էլի։ Երկրորդը, որ բերել են, կապում են գողական աշխարհին նման պիտակներ կպցնելու համար շատ ջանքեր ա պետ թափվի, և երրորդը ընդհանրապես նման միջադեպ կամ դաժե թեթև խոսակցում տեղի չունեցե։ Երկրորդը գրեմ են մամուլում միփև, ես ասում եմ ուր աստե գողական բան, ինչից չէ, գողական աշխարհի շնորհիվ, գողերի, լավ տղերքի, գողական աշխարհի շնորհիվ 90-ական թվականներին պատերազմի ժամանակ այնքան օգնություններ են հասցրել արցախյան պատերազմը, որ այսօր այդ զակաշիկները, այդ լրագրողները նման բաներ են ասել կամ գրել, դա ես անհետեցություն եմ համարում, և խորհուրդ կտամ այդ զակաշիկները, որ նման բաներ են ասում, այդ իրանցից հորինում, ես չեմ անում, ինչից են հղի, ես ես երկրում որևէ մեկին վատություն չեմ արել, իսկ եթե արել եմ, ուրեմն ապաշկարա եմ արել, մի բան արել են, որ արել եմ, բայց նման միջադեպեր ընդհանրապես Սևանում էլ չեմ եղել, ոմն գրիշ են ասում, գրիշա, կրիշա, եսի մինչա, նման միջադեպ ոնց կարա իմ հետ տեղի ունենա, ու ինքն էլ ոտերը կտրված չլինի կամ ականջը կտրված չլինի, ես նման մարդուն համարում եմ անտեղի հորինածներին թուրք, և երկրորդը վերում կապում են նստած մարդու հետ, որ այս ազգի մար շատ բան արել, վերում կապում են Մանվելի հետ, ես չգիտեմ ինչ ա տեղի ունեցել, ես դրանք չեմ կարա ոչ մի բան ասեմ, քննություն ա տեղի ունենում։ Նկատում եք ձերբակալությունը Մանվել Գրիգորյանի։ Հա, որ իբրև ես իրա մասին, ես երբեք թույլ չեմ տա Մանվելի հետ կապած վատ բան խոսեմ, որտեղ մենք իրար հետ ճանապարհ ենք անցել, պատերազմ ենք անցել, ավել բան չեմ կարա ասեմ։ Այդուհանդերձ ձեր շրջապատում Գրիշ անունով որևէ ինչ-որ հեղինակություն կամ այդպես, որ ասեցի Գրիշա, թե Գրիշա, չեք ճանաչում ձեր շրջապատում նման մարդ չկա, նման բան, այդ անունն էլ եմ լով լսում, երևի ինչ-որ մեկի կնոջ անունն ա, Գրիշ են ասում, այդի այդի չեմ կարա հաստատեմ, բայց որ նման բան հաստատ չի եղել, ես ինչ որ մեկի հետ կիսելու որևէ բաց, որևէ խնդիր, միջադեպ բաբշե չի եղել, առհասարակ այս օրերին որևէ մեկի հետ կիսելու որևէ բան կա, ոչ էլ երեք ամիս առաջ, չկա տես բան, ես զարմացած եմ, որ գոնե մի ուրիշ բան ասեին, միջադեպ, ես եթե բան ունենայի ասելու Մանվելի հետ կապած, առաջ օրը կասեի, ոչ չեմ ասել, ուրեմն երբևիցե մանավանդ ինքը նեղության մեջ այսօր գտնվում, երբեք թույլ չեմ տա նման բան խոսալու։
Եվ համարում եք, որ այս խոսակցությունները պարզապես սուտ տեղեկատվություն են։ Իհարկե սուտ է, չի կարա նման բան ունենալ այդպես բան, անհնարին է։ Հետո դուք ինչ եք կարծում, ինձ էլ հեշտ է մեկը մի սիլատա ու ինքը հանգիստ կարանա քնի, կամ բաբշե չեմ էլ ուզում խոսամ այդ թեմայով։ Ընդհանրապես այս հիմար ստերը, թե լրատվական դաշտից, թե ինչ-որ մի տեղից, ում են ուղորդում, ինչ որ մեկին երևի շատ է ձերտալը, որ մի բան իմ հետ կապված գրել տան կամ բան անեն, այդ մի հոգին ես կոչ եմ անում, իմ համարը կա, թող զանգեն, անիմաց չեմ խոսում, թող զանգեն, տենամ այդ Կրիշա, Գրիշա, Պողոսա, Պետրոս այդ ովա։ Իսկ ինչ վերաբերվում է իմ ասածներին, նման բան չի կարա լինի, գողական աշխարհ ինչի մարդ չի։ Ավելի շատ ազգի պիտանի մարդիկ են, քան ստեղ որևէ մեկը, որ այսօր ասում են ուր է գող։ Այո, լիքը գող կա, որ հայ ազգի պատիվը մեծ հզոր ձևի պահում են, ինչի մասին եք խոսում, այսօր սարքել եք փոշտի թանաքաման ծախտեղերը, ինչ աշնոր բան բերաններից ելնումը գրում եք, այդ կոմենտ գրողներն էլ, ախր ես ափսոսում եմ նրան, հայ են, ափսոսում եմ, որ իրանք գրում են, իրանց կնանիքի նկարներն են գցում մեջ, չի կարելի տենց։ Հետո մենք պատերազմ ենք անցել, մեզ թույլ չենք տա նման ստոր բաներով զբաղվել, չի կարելի այսօր պատերազմի կռված տղուն, Գալուբոյին, Գոմիկին, բոլորին բերեմ մեկ են հանում, չի կարելի։ Ձեզ ցավը տանեմ այդ կոմենտ գրողներին և խնդրում եմ, և ասում եմ, ոչ թե ասեք հիմա է խնդրում, ես միշտ էլ մարդկային կերպար իմ մոտ աշխատել է, ես ոչ մի բանից երբևից չեմ վախեցել։ Մի դա կոչ եմ անում ձեզ, բացի խնձելուց, որ անշնոր բաներ մի գրեք, մենք ընտանիք ունենք, երեխեք ունենք, մի արեք, եթե բան ունեք գրելու, արեք ինձից հարցրեք տեղում, համարս էլ կա հեռախոսի, հարցրեք մի անշնոր բաներ արեք, ես ես երկրում ոչ մեկի դվատություն չեմ արել, այդ սրիկայությունը թարտրեք, ու գրում եք պրիտով ձեր կնանիքի նկարները կծմ կամ աղջկեքի, ափսոս չի մեր հայ աղջիկներին կամ ձեր կանանց, դրանք էլ երեխեքի մայր են, նման անշնոր բաներ եք գրում։ Որևէ մեկին կասկածում եք, պարոն Մովսիսյան, այս լուրերը։ Դե որ կասկածեի, հիմա ինտերվյու չէի տա, ինքը հենց հիմա ականջը պրոստը կդրած կլեի ապաշկարա, որովհետև նման անշնոր բան չեն անում, չէ որ երեխեք ունեն, կարդում են, ատենց հեշտ է մարդուն ծեծելը, էն էլ իմ գաբարիտի, որ կարող է ականջը կտրված չլներ, ով ուզում էր լներ, բայց մի բերեք ցածն ու ջուրը խառնեք իրար, ես հետի նկատում ունեմ, ով որ զակասը տվել է, ով որ հորինել է, նրա մասին է խոսքը։